Այնքան երկար տարիների կյանք եմ մաղթում քեզ, որ Ռեգինա Պրազյանը իր շնորհավորանքում պարզապես ջախջախեց Քոչարյանին։ Ռեգինա Պրազյանն իր Facebook-յան էջում կատարել է հետևյալ գրառումը. Ասում են, այսօր Ռոբերտ Քոչարյանի ծննդյան օրն է, Սերժիս լավ տղա չլինի, իրեն էլ եմ շնորհավորում, ծնունդը շնորհավոր, պարոն Քոչարյան, ձեզ շատ երկար տարիների կյանք, այնքան երկար տարիների, որ ժողովրդից դժբախտացրած տարիները սույն հերթականությամբ աչքի դիմացով անցնեն և նույն տառապանքն ու ցավը զգաս, որը որ զգացել ենք մենք բոլորս, քո ընտանիքից և հետույքդ համբուրողներից զատ բնականաբար, իմ ոչ ճշգրիտ հաշվարկներով ուղիղ 5 ամսից ճաղերի հետևում հայտնվեք և կյանքիդ մնացած օրերը գլորեք արևի լույսին և մաքուր օդին կարոտ մնալով, երեխաներիդ կարոտից տվայտվեք այնպես, ինչպես ձեր ժամանակ պետությունը լքած հազարավոր հայրերն էին, կարոտախտով տարապում մի կտոր հացի համար պետությունը լքած և իրենց ձագուկներին և սիրելի կանանց մենակ թողած, բանտախցի մեջ ախորժակի կորուստ եմ մաղթում, և որ շատ մեծ ցանկության պարագայում էլ մի կտոր հացը կուլ չգնա այնպես, ինչպես կուլ չէր գնում այն ծնողների կերած հացը, որոնց զավակներով անօրինական կերպով հագեցրել էիք, խցերն ու սովամահ անում, շատ ցավ և տարապանք եմ մաղթում, ցավերի առկայության դեպքում կրկին բանտախցում փորձեք, բուժել ձեր հետագա ցավարանները, քանի որ արդեն էժանագին դերերին հավատացող չի լինելու, թե բատակը մի զող տղամարդ, ֆեն թող բերեմ բանտախուց հաջորդ ծնունդիք և մանրից կչորացնեք և յոլա կգնաք, դե ձեր կյանքի վերջին տարիներն էլ մաղթում եմ բանտախցի մեջ անցկացնեք և մարտի 1-ի զոհերին երազում տեսնելուց հետո նոր որոշեք, գնում եք թե չէ, սակայն մինչև գնալը կոչ եմ անում պետությունից թալանածը հետ վերադարձրեք։ Մի քանի հանքերի գլխավորությամբ ձեր միակ կտակը ժառանգնեիդ պետք է լինի վարձով բնակարանը, որ արդարացի լինի, և այդ արդար նոտայի վրա էլ հանգչեք խաղաղությամբ, մինչև դժողքի մեջ ծանոթներիդ հանդիպելը։